Երևանից ընդամենը 850 մետր հեռավորության վրա Առինջ համայնքում ձևավորվում է նոր կենսամիջավայր՝ Մետրում Ինվեստ ընկերության Էդեն Պարկ բնակելի թաղամասը։ 120 հազար քառակուսի մետր տարածք զբաղեցնող թաղամասի ավելի քան 60%-ը հատկացված է կանաչ գոտիներին, սակայն ժամանակակից քաղաքաշինության մեջ միայն գեղեցիկ ճարտարապետությունը, բարեկարգ բակերն ու կանաչապատ տարածքները բավարար չեն։ Բնակիչների հարմարավետությունն ու առօրյան ուղղակիորեն կապված են նաև ենթակառուցվածքների հետ։ Կառուցապատման շուկայում արդեն 5 տարի իր ուրույն ձեռագրով հայտնի Մետրում Ինվեստի համար առաջնային ու կարևոր են բնակիչների անվտանգությունը և միջազգային չափանիշներին համապատասխան որակի ապահովումը։ Հենց այդ նպատակն է հետապնդում երկու ոլորտների լավագույնների համագործակցությունը։ Մետրում Ինվեստը և շվեյցարական հանրահայտ Schindler ապրանքանիշի պաշտոնական ներկայացուցիչ Nork Developments-ը միավորում են ուժերը Էդեն Պարկ թաղամասի ապագա բնակիչներին բարձրակարգ և հուսալի կենսակերպով ապահովելու համար։ Թաղամասի բազմաբնակարան շենքերում կտեղադրվեն եվրոպական արտադրության աշխարհում առաջատար համարվող վերելակներ։ Մետրում Ինվեստ ընկերությունը համագործակցում է շուկայի լավագույն կազմակերպությունների հետ։ Դրանցից մեկը այսօր Nork Development ընկերությունն է, որի հետ կնքում ենք պայմանագիր վերելակների ձեռքբերման համար։ Schindler վերելակները համարվում են top 3 բրենդներից մեկը աշխարհում, լավագույններից, դրա համար ընտրվել է Schindler-ը և այդ ամենը անում ենք մեր բնակիչների կյանքի որակը լավացնելու համար։ Ինչպես շատ կարևոր է շինարարության որակը, բակային բարեկարգումը, ըստ իս նաև ոչ պակաս կարևոր է որակյալ բարձրակարգ վերելակների առկայությունը։ Schindler ընկերությունը ոչ միայն Եվրոպայում, այլ ամբողջ աշխարհում հանդիսանում է իր վաճառքների ծավալներով, իր որակյալ արտադրանքով լավագույն երեքից մեկը։ Հայաստանյան շուկայում արդեն 15 տարուց ավել Nork Group-ը ներկայացնում է Schindler ընկերությունը։ Մետրում Ինվեստի և Nork Developments-ի համագործակցությունը տարիների հաջողված փորձառություն ունի, սակայն սա նրանց ամենածավալուն նախագծերից է։ Հայաստանյան կառուցապատման շուկայում ըստ իս աննախադեպ ծավալների շինարարություն է իրականացվում Մետրում Ինվեստ ընկերության կողմից։ Մեր համար բավականին կարևոր համագործակցություն է, քանզի Էդեն Պարկ թաղամասը նույնպես մեր կարծիքով լավագույններից մեկն է։ Շուրջ 40 քառակուսի մետր տարածք զբաղեցնող Էդեն Պարկի մանրակերտում ներկայացված են թաղամասի լճակը, սրճարաններ, մանկապարտեզ, լողավազան, էլեկտրամոբիլների լիցքավորման կայաններ ու 23 շենքերը։ Թաղամասի ամբողջ եզրագծով լինելու է վազքուղի։ Առաջին փուլի շինավարտը նախատեսված է 2026-ի նոյեմբերին։ 1 քառակուսի մետրի արժեքը Էդեն Պարկում սկսվում է 350 հազար դրամից։ Այստեղ գործում է եկամտային հարկի վերադարձի օրենքը։ Կառուցապատման ոլորտում լավագույն երաշխիքներից մեկն էլ արդեն իսկ հանձնված նախագծերն են։ Մետրում Ինվեստը ունի 9 նախագիծ, այս պահին արդեն երկուսը հանձնվել են, երրորդ նախագիծը հանձնման փուլում է, մեկ ամսից կհանձնենք եւս մեկ նախագիծ և մինչև տարվա վերջ հանձնելու ենք եւս 3 նախագիծ, ինչը մեր վստահության երաշխիքն է, այսինքն մարդիկ տեսնում են, որ իրականությանը համապատասխանում է այն ամենը, ինչը մենք խոստացել ենք մեր բնակիչներին։ Մետրում Ինվեստում առաջնորդվում են պարզ կանոնով։ Վստահությունը ձևավորվում է գործով։ Էդեն Պարկում եւս յուրաքանչյուր քառակուսի մետրը կառուցվում է այն նույն պատասխանատվությամբ, որով ընկերությունը վաստակել է իր տեղը շուկայում։